Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետության 2019 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը հաստատելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը։ Քվեարկություն։ Կողմ 74 դեմ 9 ձեռնպարզերով որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 83 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 70 դեմ 11 ձեռնպահ 2 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված պետական նպաստների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 82 դեմ 0 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, քվեարկության դրվող նախագծերի հաջորդ փաթեթում կան սահմանադրական օրենք, ուստի օրենքների նախագծերի փաթեթը պետք է ընդունենք պատգամավորների ընդհանուր թվի ձայների առնվազն 3/5-ով։ Եվ այսպես, քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքում լրացում կատարելու մասին և պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 83 դեմ 1 ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, դահլիճում խնդրում եմ լռություն։